Պատկերացրեք բանակցությունների սեղանի շուրջ նստած են երկու պետություններ, երկուսն էլ ոչ լեգիտիմ, և ստորագրում են մի փաստաթուղթ, որը որոշում է երրորդ կողմի ճակատագիրը, բայց առանց նրա մասնակցության։ 1921 թվական մարտի 16, Մոսկվա, Սովետական Ռուսաստանը և Քեմալական Թուրքիան ստորագրություն են դնում մի փաստաթղթի տակ, որը պաշտոնապես կոչվում է եղբայրության և բարեկամության պայմանագիր։ Բայց այդ փաստաթուղթը Հայաստանի համար դարձավ դատավճիռ առանց դատարանի։ Արարատ լեռը, հայ ժողովրդի խորհրդանիշը, որը պատկերված է Հայաստանի Հանրապետության զինանշանի վրա, անցավ Թուրքիայի։ Կարս, Արդահան, Արտվին, Նախիջևան, շուրջ 30,000 քառակուսի կիլոմետր հայկական հող նվիրեցին առանց հայերի։ Այսօր մենք կհասկանանք, թե ինչ փաստաթղթի մասին է խոսքը, ովքեր ստորագրեցին, ինչու է այն անօրինական և ինչ կարող է այժմ Հայաստանն անել դրա դեմ։ Որպեսզի հասկանանք, թե ինչ տեղի ունեցավ 1921 թվականին, պետք է մի քանի տարի հետ գնանք։ 1918 թվական ցարական Ռուսաստանը փլուզվում է։ Անդրկովկասում հայտնվում են 3 երիտասարդ պետություններ՝ Հայաստան, Ադրբեջան, Վրաստան։ Հայ ժողովուրդը ընդամենը մի քանի տարի առաջ ենթարկվել էր ցեղասպանության։ Երիտասարդ պետությունը առայժմ անկայուն էր, առանց բանակի, սով համաճարակ։ Մի կողմում Մուստաֆա Քեմալն էր, որը ձևավորում էր նոր թուրքական ազգայնական շարժում և հրաժարվում էր Սևրի պայմանագրի դրույթներից, այն նույն պայմանագրի, որը Հայաստանին տալիս էր շուրջ 90,000 քառակուսի կիլոմետր տարածք և ելք դեպի Սև ծով։ Մյուս կողմում բոլշևիկյան Ռուսաստանն էր, որը դեռևս թաղված էր քաղաքացիական պատերազմի մեջ, բայց նաև չէր ճանաչվել ոչ մի պետության կողմից։ Նրան հարկավոր էին դաշնակիցներ, իսկ Քեմալը կատարյալ տարբերակ է։ Երկուսն էլ ընդդեմ արևմտյան իմպերիալիզմի, երկուսն էլ նոր ռեժիմ են կառուցում, երկուսն էլ միջազգային մեկուսացման մեջ են։ Հետևաբար երկուսն էլ պատրաստ են համաձայնության գալ Հայաստանի հաշվին։ 1920 օգոստոսին Քեմալը նամակ է գրում Լենինին և առաջարկում է ռազմաքաղաքական դաշինք ընդդեմ իմպերիալիստական տերությունների։ Լենինը համաձայնում է և սկսվում են բանակցությունները։ 1920-ի աշնանը թուրքական կանոնավոր բանակը Քյազիմ Կարաբեքիրի գլխավորությամբ հարձակվում է Հայաստանի վրա։ Կարս, Արդահան, Իգդիր, Գյումրի, շատ արագ թուրքերը գրավում են դրանք։ 1920 թվականի դեկտեմբերի 2-ի լույս 3 հայկական կողմը ստորագրում է նվաստացուցիչ համարվող Ալեքսանդրապոլի պայմանագիրը, իսկ իշխանությունը Հայաստանում անցնում է բոլշևիկներին։ 1921 թվական փետրվարի 26 Մոսկվայում սկսվում են բանակցություններ։ Սովետական կողմը ներկայացնում էր արտաքին գործերի ժողկոմ Գեորգի Չիչերինը, թուրքական կողմից էկոնոմիկայի նախարար Յուսուֆ Քեմալը, կրթության նախարար դոկտոր Ռիզա Նուրը և դեսպան Ալի Ֆուատը։ Հայաստանին այդ բանակցություններին չկանչեցին։ Ավելին, թուրքական կողմը պահանջեց, որպեսզի Չիչերինի տեղակալ հայազգի Լև Ղարախանը ընդհանրապես չնստի բանակցությունների սեղանի շուրջ։ 1921 թվական մարտի 16 փաստաթուղթը վերջապես ստորագրվում է։ Այն պաշտոնապես կոչվում է բարեկամության և եղբայրության պայմանագիր, բայց իրականում այն Կովկասի բաժանումն էր։ Եվ այսպես, ինչ ստացավ Թուրքիան այդ պայմանագրով։ Առաջին հերթին Կարսը և Արդահանը հնագույն երկու քաղաքներ։ Կարսը ադմինիստրատիվ կենտրոն էր, Արդահանը ստրատեգիական առանցք։ Երկուսն էլ այսօր համարվում են թուրքական տարածքներ։ Թուրքիային անցավ նաև Արդվինը, Նախիջևանը դարձավ ինքնավար մարզ, բայց Ադրբեջանի պրոտեկտորատի տակ։ Թուրքերին հարկավոր էր ապահովել ցամաքային միջանցք դեպի թուրքական աշխարհ, իսկ պայմանագրի երրորդ կետը հենց դա էր ամրագրում։ Իսկ Արարատ լեռը հայկական ինքնության խորհրդանիշը պայմանագրի ոչ մի կետում առանձին չէր հիշատակվում։ Այն ուղղակի հայտնվեց թուրքական կողմում, սահմանից այն կողմ։ Արդյունքում հայկական կողմը կորցրեց մոտավորապես 20,700 քառակուսի կիլոմետր տարածք միայն Մոսկվայի պայմանագրով։ Եթե դրան գումարենք նաև Լեռնային Ղարաբաղը, որը տրվեց Ադրբեջանին նաև Կավբյուրոյի 1921 թվականի հուլիսի 5-ի բռնակցմամբ, ապա այդ թիվը կհասնի 30,360 քառակուսի կիլոմետրի։ Դա ավելի շատ է, քան այժմյան Հայաստանի Հանրապետության տարածքը։ Կոպիտ ասած, Հայաստանից խլեցին տարածքներ, որն ավելի մեծ էր, քան ներկա Հայաստանի Հանրապետությունը։ Ինչու Լենինը համաձայնվեց այդ ամենին։ Պատասխանը ավելի քան պարզ է։ Փող
և ռազմավարություն։ Ոչ օրինական այդ պայմանագրի համաձայն սովետական Ռուսաստանը պարտավորվեց Թուրքիային տալ ոսկի և զենք, հազարավոր հրացաններ, հրետանային կայաններ և իհարկե փամփուշտ։ Դա Անտանտի դեմ կնքված դաշինքի իրական գինն էր։ Լենինի համար մեծ աշխարհաքաղաքական խաղում Հայաստանը զուտ մանրադրամ էր։ Քեմալը այդ ընթացքում պատերազմում էր Հունաստանի դեմ, որին աջակցում էր Բրիտանիան, իսկ Բրիտանիան սովետական ռեժիմի գլխավոր թշնամին էր։ Ուրեմն Քեմալը լավ դաշնակից էր։ Իսկ ինչ կլինի Հայաստանի հետ, երկրորդական հարց է։ Ստալինը, որ այդ ժամանակ զբաղեցնում էր ազգային հարցերով ժողկոմի պաշտոնը, անձամբ վերահսկում էր Թուրքիային մաքսիմալ տարածքներ զիջելու այդ process-ը, որպեսզի կասկածի տակ չդրվի սովետա-թուրքական դաշինքը։ Այդ ամենը փաստագրված է։ Իսկ հիմա ամենակարևորի մասին։ Արդյոք 1921 թվականի մարտի 16-ին կնքված Մոսկվայի պայմանագիրը միջազգային իրավունքի տեսանկյունից օրինական է համարվում։ Պատասխանն է ոչ։ Եվ ահա թե ինչու։ Փաստաթուղթը ստորագրման պահին ոչ սովետական Ռուսաստանը, ոչ քեմալական Թուրքիան միջազգային հանրության կողմից ճանաչված չէին։ Իսկ միջազգային իրավունքի տեսանկյունից պայմանագիրը կարող է իրական համարվել միայն այն դեպքում, երբ ստորագրող կողմերը համարվում են լեգիտիմ եւ ճանաչված են միջազգային հանրության կողմից։ Հաջորդ փաստարկը միջազգային իրավունքի ֆունդամենտալ սկզբունք։ Պայմանագրերը չեն կարող պարտավորեցնել երրորդ կողմին առանց իր համաձայնության։ Հայաստանը չէր մասնակցում այդ բանակցություններին, Հայաստանը չի ստորագրել այդ պայմանագիրը, հետևաբար այն չի կարող պարտավորեցնել Հայաստանին։ Եվ երրորդ, Հայաստանը 1920 թվականի վերջին ռազմական օկուպացիայի տակ էր և գտնվում էր քաղաքական կոլապսի մեջ։ Ալեքսանդրապոլի պայմանագիրը, որը նախորդեց Մոսկվայի պայմանագրին, իհարկե ստորագրվեց ռազմական սպառնալիքի ներքո։ Իսկ միջազգային պայմանագրերի իրավունքի մասին Վիեննայի կոնվենցիայի 52-րդ հոդվածի համաձայն պայմանագիրը, որը ստորագրվում է ստիպողաբար, չի կարող համարվել օրինական։ Պատմությունը գիտի դեպքեր, երբ անօրինական ստորագրված պայմանագրերը վերանայվել են և չեն համարվել օրինական։ Օրինակ 1939-ին ստորագրված Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը, գաղտնի փաստաթուղթ, որը վերաբերում էր Արևելյան Եվրոպայի բաժանմանը Սովետական Միության և նացիստական Գերմանիայի միջև։ 1989 թվականին Սովետական Միությունը պաշտոնապես խոստովանեց, որ այդ պայմանագիրը անօրինական է։ Մերձբալթյան հանրապետությունները վերականգնեցին իրենց անկախությունը։ Դա ուղիղ արդյունքն էր, որ այդ պայմանագիրը անօրինական էր։ 19-ից 20-րդ դարերում տասնյակ նման պայմանագրեր են եղել, որոնք ստորագրվել են հարկադրաբար և հետագայում վերանայվել են և ճանաչվել են անօրինական։ Հետաքրքիր փաստ։ Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Ստալինն անձամբ էր հետաքրքրված, որպեսզի 21 թվականի մարտի 16-ի Մոսկվայի պայմանագիրը վերանայվի։ 1945-46 թվականներին Սովետական Միությունը տարածքային պահանջներ ներկայացրեց Թուրքիային Հայաստանի և Վրաստանի անունից։ Անկարան աջակցության համար դիմեց Վաշինգտոնին։ Սկսվեց սառը պատերազմը։ 1952-ին Թուրքիան պաշտոնապես դարձավ ՆԱՏՕ-ի անդամ և հարցը փակվեց։ Բայց սա էլ բավական էր, որպեսզի Սովետական Միությունը խոստովաներ, որ այդ պայմանագիրը անարդար էր։ Հիմա գլխավոր հարցը. իրավաբանորեն ինչ կարող է Հայաստանն անել այսօր։ Եկեք լինենք անկեղծ։ Իրականում շատ բարդ է, բայց հնարավոր։ ՄԱԿ-ի միջազգային դատարան։ Հայաստանը տեսականորեն կարող է հայց ներկայացնել, որպեսզի պայմանագիրը ճանաչվի անվավեր։ Միջազգային պայմանագրերի իրավունքի մասին Վիեննայի կոնվենցիա։ Հայաստանը ՄԱԿ-ի և Վիեննայի կոնվենցիայի անդամ է։ Կոնվենցիայի 46-ից 53-րդ հոդվածները ուղիղ մեխանիզմներ են, որոնց շնորհիվ կարող են վիճարկվել այն պայմանագրերը, որոնք ստորագրվել են միջազգային իրավունքի կոպիտ խախտմամբ։ Կա ևս մեկ գործիք՝ Եվրոպայի խորհրդի միջոցով քաղաքական ճնշում, բայց այն քիչ հավանական է։ Բայց գլխավոր խոչընդոտը հենց Թուրքիան է, որը ՆԱՏՕ-ի անդամ է։ Ռուսաստանը ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի մշտական անդամ է, վետոյի իրավունքով։ Ցանկացած դատական կամ քաղաքական շարժում կարող են հանգել լուրջ դիմադրության այս երկու պետությունների կողմից։ Մոսկվայի պայմանագիրը ունեցավ նաև շարունակություն 1921-ի հոկտեմբերի 13-ին Կարսում ստորագրվեց ևս մեկ պայմանագիր։
Այս անգամ պայմանագրի տակ իրենց ստորագրությունը դրեցին Սովետական Հայաստանը եւ Ադրբեջանը, մյուս կողմից Թուրքիան։ Ֆորմալ Հայաստանը դարձավ մասնակից, փաստացի լինելով սովետական վերահսկողության տակ։ Բոլշևիկյան իշխանությունը Կարսի պայմանագրով եւս մեկ անգամ ամրագրեց այն, ինչ տեղի էր ունեցել Մոսկվայում։ Հայ բոլշևիկները անձամբ էին գրում Մոսկվա, որ պայմանները սարսափելի են, բայց նրանց պատասխանեցին՝ ստորագրեք։ Այսօր հենց Կարսի պայմանագրի դրույթների վրա է հենվում Ադրբեջանը ապացուցելու համար Նախիջևանի նկատմամբ իր իրավունքները։ 1921-ի մարտի 16-ին երկու ոչ լեգիտիմ պետություն մեկ սեղանի շուրջ կիսեցին Հայաստանը։ Արարատի առկայությունը Հայաստանի Հանրապետության զինանշանին միայն նոստալգիա չէ, այն իրավաբանական պահանջ է, որը դարձել է խորհրդանիշ։ Պատմությունը չի ավարտվում ստորագրություններով։ Մոլոտով-Ռիբենտրոպ պակտը վերանայեցին, գաղութային պայմանագրերը նույնպես։ Հարցն այն չէ, որ 1921-ին անարդար վարվեցին Հայաստանի հետ։ Հարցն այն է, թե երբևէ Հայաստանը քաղաքական կամք եւ ստրատեգիական համբերություն կունենա արդյոք այդ հարցը միջազգային հանրության առջև դնելու համար։ Այս պատմությունը մինչև վերջ չի գրվել։ Պայմանագրերը առանց մեզ ստորագրել կարող են, բայց պատմությունը առանց մեզ չեն կարող գրել։